Բարի երեկո հեռուստադիտող բարեկամներ, մեր անցած թողարկումներում մենք խոսում էինք անցած ընտրությունների մասին։ Այսօր փորձելու ենք խոսել ապագա ընտրությունների մասին, 2020 թվականի մեր երկրում տեղի կունենան համաժամանակյան նախագահական եւ խորհրդարանական ընտրություններ։ Քաղաքական գործընթացները սակայն սկսվել են շատ ավելի վաղ, արդեն եւ քաղաքական գործիչներ ունենք, ովքեր հայտարարել են նախագահական հավակնությունների մասին, կան նաեւ նրանց պաշտպանող կուսակցությունները, նաեւ հարստացել է մեր կուսակցությունների բանակը նոր գրանցվող քաղաքական ուժեր ունենք, որոնք փորձելու են շահել մեր ընտրողներիս քվեն ընդամենը կես տարի հետո։ Այսօր իմ հյուրերն են Ազատ Հայրենիքից, Ազգային ժողովի Հայրենիք խմբակցության պատգամավոր Գագիկ Պետրոսյանը, բարև ձեզ, եւ Հայ Հեղափոխական Դաշնակցության կուսակցությունից Արա Պուլուզյանը, Արցախի կենտրոնական կոմիտեի ապարար պաշտոնաթերթի խմբագիրը։ Ընտրություններից մոտ 1 տարի առաջ երկու կուսակցություններն էլ սկսել են խոսել դաշինքներ ձևավորելու միասնական օրակարգով ընտրություններին գնալու համար ու համագործակցության կոչ են արել գործընկերներին, սակայն ընդհանրապես մի երկու շաբաթ առաջ պարզվեց, որ երկու կուսակցությունները իրար հետ համենայն դեպս տեխնացուի հարցում չեն համագործակցելու։ Պարոնակ, եկեք ներկայացնենք, թե ինչ եք առաջարկել դուք քաղաքական գործընկերներին ոչ միայն միմյանց եւ ինչու ձեր համախոհությունը կոնկրետ այդ հարցում իրականություն չի դարձել։ Շնորհակալություն։ Դերևս մայիսի 18-ին 2019 թվականին Ազատ Հայրենիք կուսակցության կողմից հրավիրված համաժողովը, որը կայացել է Իշխանաձորում, կուսակցության ղեկավար Արայիկ Հարությունյանը ծրագրային ելույթով հանդես եկել մեր կուսակցականների առջև եւ հայտարարել է, որ կոնֆերանսում շրջանային առաջարկել են իր տեխնատությունը, որ առաջարկվի կուսակցության համագումարում, եւ պարոն Հարությունյանը չի մերժել նման առաջարկը եւ հայտարարել է, որ Ազատ Հայրենիք կուսակցությունը իր սեփական տեխնատույով մասնակցելու 2020 թվականին նախագահական ընտրություններում եւ առաջարկել է բոլոր կուսակցություններին գործող Արցախում միանալ մեր առաջարկած օրակարգին եւ մեր տեխնատույի շուրջ։ Եվ մենք չենք բացառել, որ դա կարա լինի դաշինքներ կազմելու ճանապարհով։ Այսքան։ Պաստորեն, Ազատ Հայրենիքը առաջարկեց տեխնացու եւ տեխնացուի շուրջ ձևավորել օրակարգ, դուք դաշնակցականներդ առաջարկեցիք ձևավորել օրակարգ ու առաջարկել տեխնացու։ Պաստորեն, ձեզ համար անձը երկրորդ տեղում է։ Իհարկե, միշտ այդպես է մեր մոտ, որ անձը երկրորդ տեղում է։ Մեր համար բայց կարող է արդյոք Ազատ Հայրենիքի տեխնացուն լինել ձեր օրակարգի համար, որտեղ բաց է դեռ այդ օրակարգը, բաց է։ Մենք առաջարկենք հետեւյալը, մենք ասենք, որ մենք ճշտենք այն հարցերը, որ պիտի այսօր մտահոգի յուրաքանչյուր արցախցու, յուրաքանչյուր կուսակցության, յուրաքանչյուր քաղաքական հավակնորդ ունեցող կուսակցության։ Տեսնենք ինչ է, այսինքն անհատի։ Նրանից հետո տեսնենք ինչ է հարցերը։ Բոլորիս հարցերը, եթե նույնն է, ես չեմ կարծում, որ Արցախում գործող լուրջ կուսակցությունները շատ ավելի տարբեր մոտեցումներ ունենան։ Այն խնդիրները, որ մենք առաջարկենք այս մեր միասնական ազգային օրակարգի ձևավորման շուրջ։ Կան կետի հստակեցնենք, հետո ասենք ով։ Ինչ օրակարգ է ձեր առաջ քաշած։ 6 կետերից բաղկացած է։ Այս օրակարգը հիմա ձերիս տակ կա, հենց իմանալով բերեմ, ուրեմն Արցախի հիմնախնդրի կառավարման գործընթացում ապահովել Արցախի հանրապետության սահմանադրության 175-րդ կետը, որը վերաբերում է տարածքային ամբողջականության փաստացի բանին։ Հայաստան Արցախ ռազմավարական դաշինքի այսինքն դաշինքի ստորագրում վերջապես, այսինքն իրավական դաշտի վրա բերել, իրավական դաշտի վրա բերել այդ համագործակցությունը։ Սոցիալական արդարություն, մարդու իրավունքներ, օրենքի գերակայություն, հակակոռուպցիոն պայքար, հովանավորության դեմ անզիջում պայքար, զսպումների եւ հակակշիռների մեխանիզմի շեշտում, որը սահմանադրության փոփոխությունն է նաև նախատեսում իր մեջ, կամ սահմանադրության իմ համապատասխանեցում ըստ օրենքների,
որ կարողանանք դա անենք եւ վերաբնակեցում վերաբնակեցման հարցի ուշադրություն եւ ազգբանակ հայեցակարգի գործադրում ազգբանակ հայեցակարգի գործադրում իհարկե այս բոլորի մեջ նաեւ բաց է այս օրակարգը մենք միշտ ասենք բաց է այս օրակարգը երբ որ ով որ ինչ մտահոգություն ունի կարող է սրա մեջ մտնել կանք նստենք խոսենք ասենք լավ հիմա սրա համար ինչ անենք այս ամենի հետ դուք կուսակցությունում համաձայնել եք երբ հանդիպել եք իրար հետ մի քիչ տարօրինակ է երբ ամենախոշոր կուսակցությունը Արցախում որը ունի 7000 անդամից ավել բանը կուսակցականներ եւ ով ունի խորհրդարանում մեծամասնություն ոչ թե որակյալ այլ մեծամասնություն ով օրակարգի առաջարկում 3.5 ամիս առաջ եւ արձագանք չի ստանում Արցախում գործող այսօր պարլամենտում ընդգրկված բանկներ կուսակցություններից այն որ մենք ստացել ենք արձագանքներ ուրիշ կուսակցություններից ովքեր ընդգրկված չեն այսօր խորհրդարանում սա ակնհայտական որոշ կուսակցություններ ովքեր արձագանքել են եւ հետները համագործակ մենք համագործակցում ենք եւ վերջի 2 օր առաջ հայտարարեցինք որ Սեփանակերտի բանում ավականի անդամներից 8 հոգուց բաղկացած 2 կուսակցություն եւ անկախ ավականիները ստեղծում են խումբ, ովքեր գործելու են Սեփանակերտ քաղաքապետարանում։ Այսինքն 2.5 ամիս մենք արձագանք չենք ստացել եւ նորից դաշնակցություն առաջարկում է փաստաթուղթ օրակարգ Սակմբիցյաների ով առաջին առաջարկի դրա հարցն է թե կոնկրետ ձեր առաջարկած օրակարգում էլ կան այս նույն կետերը։ Ձեր օրակարգը դուք չբացահայտեցիք մեր հեռուստադիտողին։ Մեր օրակարգը դերևս մայիսի 18-ին է առաջարկվել։ Ինչի մասին է խոսքը։ Խոսքը կա կետեր, որոնք ընդգրկված են դաշնակցության նաև առաջարկող օրակարգում։ Մենք շատ ավելի շատ մեր ուղղվածությունը թեքել ենք դեպի սոցիալական ուղղվածություն, այսինքն անվճար բուսպասարկում, անվճար կրթություն, հիփոթեքային ավելի մատչելի վարկերի տրամադրում եւ բազմաթիվ այլ ծրագրեր։ Մենք էլ ենք բաց ենք եղել քննարկման համար եւ դաշնակցությունը իրանց օրակարգով բանակցությունները տարել նաև մեզ հետ եւ մենք մերժել ենք այն պատճառով որ մենք ունենք մեր սեփական տեխնացում, այսինքն մեր տեխնացույով եւ ծրագրով ենք գնում ծրագրի շուրջ եւ դաշինքներ կազմելու շուրջ մենք պատրաստ ենք համագործակցության։ Այսինքն եթե դաշնակցականները համաձայնեն ձեր տեխնացույի անձի հետ դուք խնդիր չունեք այս օրակարգի հետ։ Ոչ թե այս օրակարգի հետ, այլ օրակարգերը արդեն կարելի է համադրած։ Իրար հետ քննարկած համադրած, մի քանիսը մերից կլինի, մի քանիսը իրանցից կլինի։ Ես պիտի հայտնեմ, այսինքն բանում մենք արդեն փուլը ավարտեցինք կուսակցությունների հետ հանդիպումներ։ Մենք ունեցանք շուտ 20-ից ավել կուսակցությունների հետ, որ գրանցված են հանդիպումներ։ Նախ եւ առաջ ասեմ, որ այսինքն դիմել կամ ինչ են, երբ որ հայտարարում ես օրակարգ, նաև դու պիտի միջոցներ ձեռնարկես, որ մյուսների հետ հանդիպես։ Հիմա մենք այդ ձեռնարկեցինք, մեկ-մեկ զանգեցինք ուշադրությունների գրասենյակներին, ղեկավարներին եւ հանդիպում ունեցանք իրանց հետ, մոտ 20-ից ավել իհարկե, 2 կուսակցություն մեկը մերժեց, ասեց մեր տեխնացում արդեն բարձրաբերեց, մենք տեխնացուի շուտ չենք բանակցում բոլորը։ Այսինքն մենք նաև Ազատ Հայրենիքին ես էլ ներկայացել եմ այդ բանակցություններին, տեխնացուի շուտ չենք բանակցել։ Ասենք որ մենք ունենք օրակարգ, օրակարգի շուրջ համաձայն եք թե ոչ։ Համարյա 20-ն էլ համաձայն են այս օրակարգի շուրջ։ Հիմա մնում է երկրորդ փուլը, այսինքն գասես կուսակցություններին էլի հավաքենք, ասենք որ կամ կուսակցություններին հիմա երկրորդ փուլը գնում է հավանական տեխնացուների հետ հանդիպումներ։ Այսինքն տեխնացուները նաև պիտի իրանց տեսակետ ասեն այս օրակարգի շուրջ։ Հետո կան նստենք ամենով, ասենք կամ կուսակցություններով կամ տեխնացուներով մտածենք, ասենք որ լավ, այս իրանք հիմա պետք է միասնաբար սանենք։ Մենք այդքան ռեսուրս չունենք, այդքան ուժ չունենք, որ պարակտենք, բանանենք, խմբերի բաժանվենք, բանանենք։ Կանք միասնաբար մի օրակարգի գանք, համաձայնեցված տեխնացու առաջարկենք եւ մնացած հարցեր, ծրագրային հարցերն են նույնպես առաջնորդենք։ Այսինքն մեր
փուլերը այսպես է, ոչ թե առաջ տեխնատուր են հրավիրում, հետո ասում ենք եկեք միասին նստենք ծրագիր գրենք, մենք ասում ենք եկեք ծրագիր գրենք, հիմա համաձայնեցնենք, տեսնենք ով կարող է ծրագիրը գործադրել։ Երկրորդ փուլի քննարկումներին մասնակցելու եք թե չէ։ Երկրորդ փուլը, այսինքն իրենց առաջարկի երկրորդ փուլի։ Չհասկացա, երկրորդ փուլը ո՞րն է լինելու իրենց։ Երբ ձևավորվելու է բոլոր կուսակցությունների տեսակետները եւ մտեցումները հաշվի առնելով, երբ ձևավորվելու է միասնական, այսպես ասած, օրակարգ։ Մենք չենք մասնակցելու այդ փուլին, որովհետեւ եւս մի անգամ հայտարարում եմ, որ մենք ունենք մեր տեխնացում։ Երկրորդը, մենք գտնում ենք, որ ոչ թե մինչեւ ընտրությունները պիտի գնալ նման խմորումների, այլ ընտրություններից հետո։ Այսինքն ամեն մի կուսակցություն, ամեն մի ուժ ինքը պիտի ժողովրդից ստանա քվե, այդ քվեն ստանալուց հետո ինքը գա եւ մնացած կուսակցությունների հետ հասկանան ինչ օրակարգի շուրջ են շարժում առաջ, որովհետեւ 5 տարի առաջ ստացած քվեները եւ այսօր իրողությունները փոխվել ընդհանուր ճիշտ չի այսօր ասել, որ մենք ամենա խոշոր բաներն են, կուսակցություններն ենք հիմա, դրա համար արեք միասնական տեխնատուր ենք որոշում։ Կգնանք ժողովրդը վստահության քվեն կտա, դրանից հետո մենք արդեն պարլամենտում եւ ծրագրի շուրջ կսկսենք համագործակցել։ Բայց դուք նույնպես հայտարարեցիք տեխնատուր ու հայտարարեցիք, որ պատրաստ եք դաշինքի։ Այո։ Մի քիչ ձեր ասածին հակասող բան կա սրա մեջ։ Ինչու է անհրաժեշտ համենայն դեպս, տեսեք, մենք 12 տարի առաջ գնացինք մեկ օրակարգով ու մեկ տեխնատուրով ընտրությունների ու արդեն 12 տարի Արցախում պահպանվում է այդ բալանսը։ Ինչու է անհրաժեշտ, որ որպես նախկինում նման համաձայնության եկած կուսակցությունների ներկայացուցիչների եմ հարցնում, ինչու է անհրաժեշտ, որպեսզի Արցախում լինի մեկ օրակարգ ու լինի մեկ տեխնատուր, համենայն դեպս երկուսի տարաչարքն որքան ալտերազայնություններ ունենակ, դա է։ Ես ճիշտ ասած համաձայն չեմ, որ մենք 7 թվականից ունեցել ենք միասնական տեխնատուր, քանի որ 4 կուսակցություն համախմբվել են եւ առաջադրել են Մագոսահակյանին, բայց Արցախում գործում էին նաեւ այլ կուսակցություններ, դրա համար ես չեմ կարծում, թե մենք կարանք ասենք, որ միասնական տեխնատուր եղել։ Եղելա 4 կուսակցության միասնական տեխնատուր։ Ես դրա համար շեշտեցի, որ դուք 4 կուսակցության միասնական տեխնատուր։ Ինքն էնց է եղել։ Հիմա ամեն ժամանակաշրջան իր գաղափարներն է թելադրում եւ իր օրակարգն է թելադրում։ Ըստ մեզ այսօր մենք պիտի հասկանանք, ում ինչքան քվե ունի։ Եվ նոր դրանից հետո գնանք ծրագրերի շուրջ համագործակցության։ Իմ համար, այսինքն այդ գալիսեմ ձեր հարցին պատասխանելու, միասնականությունը ինչու է անհրաժեշտ, այսպես է բանան։ Միասնականությունը հիմա մենք ուրիշ ձև ենք, միասնական օրակարգ եւ համալայն համաձայնեց տեխնատուր։ Անցյալում իրանց ասած, այսինքն նույն ձևով են գնաց, այսինքն տեխնատուրն դրեր ենք, ասենք հիմա սրա շուրջ եկեք ծրագրերը համադրենք։ Իմիջայլոց, դա որևէ փաստաթուղով էլ չի ելել։ Մեհատ համաձայնեցված պայմանագիր չի եղել։ Այսինքն համաձայնագիր էլ, որ այսինչ մարդուն դնում ենք տեխնատուր։ Ներկա համախմբում ենք իր շուրջ։ Հա, համախմբում ենք իր շուրջ, որ միասնական տեխնատուր առաջարկենք։ Հիմա նրանից հետո սկսել ծրագիր, այսինքն նույնը, ինչ որ անցյալում կատարվել, հիմա մենք մեկ այլ առաջ ենք գնում, ժողովրդավարական տեսակետից ենք առաջ գնում։ Ասում ենք եկեք ծրագրերի շուրջ քննարկություն անենք, ոչ թե անձի շուրջ։ Ոչ թե համախմբենք անձի վրա, այլ ծրագրի, ծրագրերը համախմբենք, տեսնենք ինչ է մեզ պետք, ասեցի, այդքան ռեսուրս չունենք, այդքան բան չունենք, այդքան հնարավորություն ու բան չունենք, մեր սահմանափակ հնարավորություններով, անվտանգության խնդիրներով, հիմա մի շատ ավելի ընդարձակ իմաստով Արցախի դերը հայ ժողովրդի պատմության մեջ, դրանք բոլորը նկատի ունենալով, Արցախի դատի դերը, Արցախի ժողովրդի, Արցախի միասնականության պահպանման դրա դերը նկատի ունենալով մենք այսպես ենք առաջնորդվում, այսինքն դրանք բոլորը նրան են հասցնում, որ պիտի մենք կարողանանք ներքին իմաստով անդորը պահպանել, չեմ ասում, ցնցումներից խուսափել, որը եւ այդպես, այսինքն մրցակցությունը մրցակցություն, միշտ մրցակցություն, տեսնենք ժողովուրդը ինչ կասի, բայց այդ մոմենտին չի ժողովրդավարություն։ Ժողովրդավարություն շատ ավելի խորքից պիտի սկսի։
այս ժողովրդավարությունը դեղից պիտի սկսի, որ մեր ժողովուրդը արդեն 88-ից ժողովրդավարական ուղի է։ Ժողովրդավարության համար Արցախի դատն է սկսել, Արցախի պայքարն է սկսել։ Այդպես է, այսինքն ժողովրդավարությունը միայն քվեթալու սնդուկցելու հարց։ Լավ, բարոն Բուրժան, քաղաքական կուսակցությունները հավաքվեցին, որոշեցին օրակարգ, ասենք, եթե կա 20 կուսակցություն, 20-ն էլ համաձայնեցին այդ օրակարգի ու տեխնատուրի շուրջ։ Հետո գալու են խոսեն, հետո գալու են խոսեն։ Ժողովրդին, ժողովուրդը կամարյո պիտի ասի դրան կամ ոչ։ Ոչ, կարող է կուսակցությունն են չհամաձայնվեն։ Այդ օրակարգին, ասեն, չէ, մենք ուզում ենք մեր համար կարևոր անհատն է։ Անհատը թող բանանի։ Հա, թող անհատը տեսնենք ով անհատը, անհատին ավելի կարևոր չէ մեր ձևակերպումը։ Քանի որ 2007 թվականին մենք համախմբվել ենք անձի շուրջ, բայց այսօր մենք առաջարկել ենք տեխնատու, բայց մենք 14-15 տարի է քաղաքական դաշտ ունենք որպես կուսակցություն եւ առաջատար կուսակցություն 2005-ին 12 պատգամավոր, 2010-ին մենք ստացել ենք 14 պատգամավորի մանդատ եւ 2015-ին 15 պատգամավորի մանդատ։ Այսինքն մեզ ունենք աջող դինամիկա եւ մենք ոչ թե ասում ենք համախմբվեք անձի շուրջ, այլ մենք առաջարկել ենք օրակարգ, բայց մեզ ունենք մեր տեխնատու։ Այսինքն եթե այդ օրակարգի շուրջ եւ մեր տեխնատուի շուրջ իրանք պատրաստ են համախմբվել, մեզ խնդիր չունենք, բայց եթե իրանք օրակարգ են առաջարկում եւ ասում են դրանից հետո տեխնատուն պիտի որոշենք, այսինքն այդ օրակարգը տեխնատու չի ծնում։ Ես մի քիչ լավ չեմ հասկանում, օրակարգը ո՞նց է տեխնատու ծնում։ Մենք որպես կուսակցություն գնացել ենք, առաջարկել ենք եւ մեր տեխնատուն ենք առաջարկել։ Ուզում են համախմբվեն, չէ, ընտրություններից հետո մենք դաշնակցության հետ շատ լավ հարաբերություններ ենք ունեցել միշտ եւ պատրաստում ենք ապագայում էլ համագործակցել իրենց հետ, հաշվի առնելով դաշնակցության եւ փորձը եւ ներուժը, եւ ընտրություններից հետո ես վստահ եմ, որ մենք նորից համագործակցելու ենք։ Ես էլ եմ վստահ։ Դրա մեջ կասկած չկա, որ միշտ համագործակցությունը մեր առաջին հարցն է, բայց այդտեղ կա մի շատ ավելի նուրբ կետ։ Այսպես է, մեր տեսակետից այսպես է, քաղաքական կուսակցությունը պիտի ունենա պատասխանատվության զգացում, ոչ միայն ձայն հավաքելու համար, այլ առաջնորդելու համար։ Եթե պիտի առաջնորդես ժողովրդին, եթե պիտի առաջնորդես քո երկիրը, պիտի ունենաս քո օրակարգը, պիտի ունենաս համախմբման, չգիտեմ, ժողովրդին հրամցնելու ինչ է Արցախը այսօր, Արցախ ինչ է ուզում։ Այսօր Արցախ ինչ նշանակություն ունի հայոց իրականության մեջ։ Այսօր ինչու է, եթե հիմա թողեք ավելի բացեմ հարցը, եթե 2-3 տարի առաջ Արցախի հարցը, Արցախի դատը առաջնորդող դեր ուներ, առաջկայի դեր ուներ Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ, հայկական իրականության մեջ, հիմա այդպես չի, հիմա նսեմանում է այդ դերը։ Դրա համար մենք պարտավոր ենք այստեղ կորիզը պինդ պահել։ Եթե կորիզը պինդ պահենք, Արցախը պինդ մնա, մնացած հարցերի մեջ, ինչքան էլ ուզենան հարված են Արցախին, Արցախի զիջման իմաստով առաջնորդող դոմինանտի դերը Արցախից վերցնելու, չգիտեմ, այլ բաներով ժողովրդին իսկապես ժողովրդավարությունը առաջին հորիզոնականում դնելով, հետո մնացած հարցերը, բայց մենք ունենք դատ, հայ դատ ունենք, հայ դատ, որ Արցախը Հայաստան է, դա շատ լավ է, որ Արցախը Հայաստան է, բայց արևմտյան Հայաստանն էլ մեր համար Հայաստան է։ Այո, ձեր ասած վերջ-վերջո պիտի քվյարկվի մարտի վերջին կամ ապրիլի սկզբին, եթե բոլոր քաղաքական ուժերը միասնական տեսակետ ունենան, այլ ժողովուրդը ինչի է քվյարկում։ Մեր ժողովրդին պիտի տանք չէ ընտրության իրավունք։ Ասեցի, բոլորը գուցե ընտրելու են ոչ թե այն, ինչ քաղաքական ուժերը ձեր ձևակերպումներով գտնում են, որ դա է առաջնային, ու գուցե ոչ թե դա են ընտրելու, այլ ընտրելու են մեկ բոլորովին ուրիշ բան։ Այդ դեպքում ընտրության իհարկե վերջնական խոսքը ժողովրդին է, վերջնական խոսքը, բայց ժողովրդին կապ ունի, ինչ ես հրամեցում, ինչպես ես առաջնորդում ժողովրդին։ Այդ շատ ավելի հիմնական հարց է։ Եթե ես 20 տարի քարոզեմ ժողովրդավարություն, հետո ժողովրդավարության հետ բերեմ արևմտյան արժեքներ, հետո ասեմ, դե ժողովուրդ, հիմա գնա քվեարկի, ու բնական է 20 տարի այդ սերունդը ուրիշ բան կդասյարկի, բայց եթե ես բերեմ 20 տարի, 30 տարի, բերեմ արժգային արժեքներ, բերեմ Արցախի դատը հիմնականն է մեր համար,
Հայդատը հիմնականն է համար, ժողովուրդ ուրիշ բան կգրի, այսինքն ժողովրդին համեցնելու հարց կա։ Մեր իսկ Արցախի անցած ճանապարհը, որ մենք արդեն 30 տարի ասում ենք, որ այն ինչ ունենք, հենց ժողովրդավարության արդյունք։ Այո, ժողովրդավարության արդյունքով։ Ժողովրդավարության արդյունք։ Ժողովրդավարության արդյունք, բայց այն վատ բան չէ։ Չէ, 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 իհարկե ոչ։ Մեր հիմնական մեր, ես էսպես ասեմ դուզի, մենք ժողովրդավարությունը ընտրեցինք մեր զարգացման ուղին, բայց մենք ենք ընտրել, ոչ թե դուրսից համրամծված ժողովրդավարություն։ Մենք ինքներս կարողացանք այդպես անել, որ մենք տարածաշրջանում այն ժամանակ, որ Ադրբեջան, Հայաստան, Վրաստան ժողովրդավարություն չէր, օրինակ էին բերում Արցախին, հիմա էլ գալիս են այստեղ ժողովրդավարություն են սովորում, որ ինչպես պիտի լինի ժողովրդավարություն։ Ինչ կապ ունի, ինչ կապ ունի առաջկա ընտրությունները այն վտանգների հետ, որոնց մասին խոսում էր պարոն Բուլուզյանը։ Ընդհանրապես վտանգները միշտ կա, մենք Եվ արդյոք այն ճանապարհը, որով առաջարկում եք առաջնորդվել դուք ու նաև այն քաղաքական ուժերը, ու նաև անհատները, որ արդեն հայտարել են իրենց նախագահական ու խորհրդարանական ամբիցիաների մասին, կարող են վտանգել այն, ինչ ունենք։ Կա այս մտավախությունը մեր հարցում։ Մենք պիտի սովորենք, որ մրցակցությունը դա նորմալ երևույթ է։ Եվ այսօրվա ժամանակաշրջանը ըստ մեզ թելադրում է նա, որ մենք պիտի մրցակցության պայքարում ստանձնենք երկրի ղեկը եւ մեր երկիրը ոնց է առաջ գնալու մոտակա 5 տարիները։ Դրա համար նորից եմ ասում, վտանգները միշտ կա, վտանգները ոչ փառատում են, ոչ էլ իշնում է այդ վտանգների մակարդակը, բայց այն, որ քաղաքակիր ձևով եւ մրցակցության ձևով գնալու ընտրություններին ոչ թե վտանգ է սպառնում ես, այլ ընդհակառակը, ես կասեի, որ ավելի շատ ա մեզ ուժեղացնելու, սա ես միանշանակ համոզված եմ, որովհետեւ դա դեմոկրատական զարգացման ամենակարևոր բաղադրիչն է, որ մրցակցության մտնոլորտում ընտրել երկրի ղեկավարությունը։ Պատասխանում եք, բայց ես ասեմ, որ մեր ժամանակը սպառնում է, այնպես որ կխնդրի շատ կարճ ձևակերպել։ Ես վստահ եմ, որ բոլոր քաղաքական ուժերը, բոլոր պատասխանատու անհատները քաղաքական ասպարեզում գիտակցում են Արցախի կոպինտ կորիզ լինելու անհրաժեշտությունը հիմա։ Հիմա տարբեր ձևերով մեթոդներ կա, բայց ինչ որ կարող են օգտագործել այլ ուժեր մեր ներքին, այդպես ասած, կծմծոցներից իրար հանդեպ, դա ակնհայտ է։ Ակնհայտ է հետևյալ բանով, որ մարդիկ գայս են, այստեղ արդեն քաղաքական դաշտում շրջանառվում է մեր մանդատը հանձնենք Ռուսաստանին։ Արդեն Հայաստան բեմից, Հայաստանի բեմից ասում են Արցախի մարզպետ են ասում մեր նախագահին։ Այդ չեք զգում, չենք զգում ինչա կատարում։ Եթե մենք չկարողանանք այդ մեր կուր վիճակը պահենք, մեր կուր վիճակը եւ այդ միասնական օրակարգ, միասնականություն, համաձայնեցված, դրանք բոլորը նույն թիրախին են խփում, մենք կարողանանք կորիզը պահել։ Սա է մեր մտահոգությունը։ Եվ եթե կարողանանք այդ պահենք, կհաղթենք այս պատերազմը, չկարողանանք պահենք, տարվենք արևմտյան արժեքների ներթափանցման սուտ, դրանք ամեն սուտը կապ չունեն դրանք ժողովրդավարությանը, բայց դրանց հետ, այդ ալիքի հետ, այդ քողի տակ գալիս են եւ մենք պարակտում ենք, պարակտում։ Շատ հետաքրքիր է։ Եթե պարոն Բուլուզյանը բանավեճի նոր թեմա է առաջարկում, ակնկալում եմ ձեր մասնակցությունը մեր հետագա հանդիպումներին, կխնդրեի, որ պատասխանեք ու դրանով էլ ավարտենք, որտեղ արդեն շատ հետաքրքիր է, չէ՞, այսինքն մենք երբ ինչ որ օրինակ ենք ուզում բերենք երկրի, մենք միշտ օրինակ ենք բերում արևմտյան երկրները, բայց չես հասկանում ինչու, երբ սկսում են խոսել դեմոկրատիայի, ասում են արևմտյան արժեքները մտնելու է ստեղ։ Արհեստական արժեքները երբեք չի կարա մտնի մեր հասարակության մեջ, բայց այն արժեքները, որոնք մեզ հարիր է եւ ինձ թվում է, թե արևմուտքն է մեզնից սովորել քաղաքակրթությունը, եւ մեզ համար դա ոչ թե ինչ որ տարօրինակ երևույթներ է, այլ մենք հենց քաղաքակիրթ աշխարհի առաջադեմ մարտիկներից ենք։ Դրա համար ինձ համար մի քիչ անհասկանալի է, թող եմ ասեմ։ Երբ ասում են, այո, բայց այդ քողի տակ ուրիշ բան են մեզի համսում։ Էդի մեր ժողովուրդը երբեք տենց բաները չեն ընդունում։ Արհեստական օրակարգը մեզ համար անընդունելի է։
Ես մեր ժողովրդի գիտակցության իրան չեմ էլ կասկածում։ Բայց վտանգ եմ տես։ Վտանգներ միշտ կա։ Պարոնակ, շատ հետաքրքիր ու հաճելի է, բայց հարաչարկում եմ, եկեք ավարտենք, մենք մեր ժամանակը արդեն սպառել ենք, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Ու որպես վերջաբան ուզում եմ ասել, որպես ձեր երկուսի խոսքի շարունակություն, ով էլ ընտրվի, ինչ օրակարգով էլ ընտրվի, ինչ էլ առաջարկի քվեարկությունից առաջ ու քվեարկության օրը, մենք ունենք սահմանադրություն, եւ որևէ մեկը այդ սահմանադրությունից դուրս որևէ բան անել չի կարողանա։ Իհարկե, միանշանակ։ Շնորհակալ եմ, հանդիպենք հաջորդ շաբաթին։